Հրատապնորություն, մի քանի րոպե առաջ Երևանի տարբեր հատվածներում գրանցվեց երկրաշարժ։ Այն մոտավորապես 3-4 բալ ուժգնությամբ էր կախված տեղանքից։ Մասնավորապես կենտրոնում այն մոտավորապես 3 բալի հզորության էր, 16-րդ թաղամասի մոտակայքում այն ընդհանրապես չզգացին մարդիկ, տարօրինակ է որքանով էլ, իսկ Զեյթունի հատվածում նույնիսկ 147 դպրոցը ամբողջությամբ էվակուացվել է։ Ավերածությունների մասին որևէ տեղեկություն տվյալ պահին չկա, հավանաբար նրանք չեն եղել։ Մենք կապվեցինք Հայաստանի սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայության հետ և պարզեցինք, որ էպիկենտրոնը գտնվում էր Գառնիից 10 կիլոմետր դեպի արևմուտք, երկրաշարժը տեղի ունեցավ մոտ 3.5 մագնիտուդ ուժգնությամբ և տեղում այն հասել էր 5 բալի։ Հավելյալ տեղեկություն ստանալուն պես մենք ձեզ կտեղեկացնենք, մնացեք մեզ հետ։